վստահում։ Աջան։ Օպերային չեք։ Դե քաղաքաշինությանը, ինչքան շատ է։ Որը սաղ պրոբլեմա։ Քաղաքաշինության։ Վաու։ Վերջ։ Շատ շնորհակալություն, ընդհանուր բազանիկ փոխանցեք։ Բայց եք դիգին հաջան։ Եվ ասացիք քաղաքաշինությանն է, հա, չեք վստահում ինչ այստեղ տեղի։ Իմ օրակարգ ավելի քաղաքաշինական է այս պահին, բայց իրականում բայց քանի որ սա ավելի քաղաքական օրակարգ է, դուք ինչու չեք վստահում իշխանություններին։ Ծալենք մեր մատերը ոլորտներով կուզեք։ Իրականում սա կատակ է, բայց եթե լուրջ վերաբերվենք, գիտեք, ես վերջերս օրինակ քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից որևէ մեկ որ պաշտոն ասնանձում, եթե նկատել եք Facebook-ում ոնց որ իրար շնորհավորում են այդ մի քանի հոգի, չգիտեմ, 500,000 մարդ, գրում են իգործ։ Ես ուղղակի տենց մենք մեր մի օր կուսակցությունով, հաղթանակ կուսակցություն մեր ընկերներով ընդհանուր քննարկում ենք եւ հասկացանք պետք է գրել ոչ թե իգործ, պետք է գրել իձախողում։ Տենց hashtag ենք սարքել, որպես իձախողում, որովհետև չկա որևէ ոլորտ, հատկապես օրինակ վերցնենք Երևանի համար շատ կենսական նշանակություն ունեցող կարևոր, գիտեք, տենց շատ կարևոր, որտեղ այդ վերաբերում է քաղաքի ապագային, որոնք վերաբերում է հետագայում նաև քաղաքի բնականon գործունեության։ Եկեք վերցնենք տրանսպորտը, որը մենք տեսնում ենք տրանսպորտին ինչքան փոփոխություն է։ Եկեք վերցնենք աղբահանությունը, եկեք վերցնենք օդի աղտոտվածությունը, սոցիալական հարցերը, մշակութային բոլոր հարցերում մեծ ձախողում ամբողջ երկրում։ Եվ օրինակ այսօր մենք տեսանք ավականում, ուղղակի շատ թարմ է, ասեմ, որ տեսնում եք այդ խնդիրները նաև ավականու անդամների մեջ եւ քաղաքապետի, որտեղ այստեղ խնդիրը շատ խորքային է, որտեղ Երևանի ավականու ղեկավարը չպետք է լինի քաղաքապետը։ Մենք անընդհատ փորձում ենք դա ասել, որտեղ դա շահերի բախում է, նույնն է ոնց որ երկրի վարչապետը լինի նաև ազգային ժողովի նախագահ։ Այստեղ բնականաբար մարդը չի կարա շատ տենց, ասենք եթե ավականու անդամը կարևոր չի որ կուսակցությունից, որ ֆրակցիայից, փորձում է ինչ-որ մի բան ասել, որպես քաղաքապետարանի աշխատակիցը, որտեղ ինչ-որ թերացել է, զլացել է եւ չգիտեմ, ամփոփություն արել եւ այլն կամ կոռուպցիոն։ Քաղաքապետը փոխանակ դա որը կշտամբի կամ ասենք ասի հետևողական կլինեն կամ ինչ-որ ծառայական քննություն կլինի կամ ներողություն։ Միանգամից փորձում է քաղաքապետային աշխատակիցներին պաշտպանել։ Սա շատ մեծ, սա ընդհանրապես օրինակներից այդ խնդիրների բուրգից մեկն է։ Բայց որ ասեմ չեմ վստահում, տվյալ դեպքում չենք վստահում, որովհետև մենք հիմա նույնը չենք վստահում քաղաքային իշխանություններին, որ ուզում են ինչ-որ կասկածերի գործարքան են, կասկադի վերևը, ասենք թամանյանական կարևոր նախագծի որ ասենք Ջիմ Թորոսյանի, Սարգիս Գուրզադյանի եւ Ասլան Մխիթարյանի հետաքրքիր Երևանի համար ամենակարևոր ճարտարապետական այդ կոթողի մասը, որը կասկադը միացնում է 50-ամյակի հետ այդ եւս մյուս մեր հայրիս համար շատ կարևոր ճարտարապետական եւ այդ անսամբլին, որոշել են ինչ-որ մեկին անհասկանալ, ինչ-որ գիշերային մի հատ կասկածերի գործարք են արել առանց ավականու որոշման, առանց քննարկելու մասնագիտական հանձնաժողովներով Երևանի ճարտարապետների հետ, առանց քննարկելու, չգիտեմ, հեղինակների կամ համահեղինակների ժառանգ եւ այլն նման խնդիրներից եւ սա օրինակները գնալով շատ ավելի շատանում են։ Եվ sense գալիս է չեմ վստահումը, որտեղ sense փոքր մենք տեսնում ենք մի հատ ընդհանուր ունենում ենք մի հատ մեծ նկարագիր, որը տեսնում եք սարսափելի է Երևանի համար։ Եվ Հայաստանի համար։ Ի պատասխան օրինակ ձեր նշածների, ասում եք դուք կյանքում եք նման բաներ տեսել։ 30 տարի դուք ինչ եք տեսել ու ասեց, այս ժողովուրդը փափախով քուրդ չի, ամեն ինչ տեսնում է։ Ես ոչ թե քննարկեմ տվյալ ձեր անձի ասածը, այլ ես կասեմ այդ որ 30 տարին ասում է։ Իրականում շատ տգեղ խոսույթ է, որտեղ Սովորաբար նայում ենք Facebook-ում տարբեր նախարարությունների, մարզպետարանների, չգիտեմ, քաղաքապետարանի Երևանի վերջի 30 տարին երբևէ չի եղել։ Առաջի անգամ 20 տարվա։ Այնց են ասում, ոնց որ Նայիրիդ գործարան են ստեղծել ժամանակին, հա, լավ ապագվեց։ Ոնց որ ատոմականն են բացել, օդանավականն են ստեղծել, ոնց որ չգիտեմ, Պարի պետականն են հիմնադրել կամ օպերայի բալետ։ Այդ մարդիկ այդ ժամանակ այդ մարդիկ, երբ որ այդ երկիրը ստեղծել են, այդ պողոտաներն են բացել, այդ գործարանները հարյուրավոր, չգիտեմ, մշակութային օջախները, համոզված եմ երբեք որևէ թերթում որ դուք բացեք արխիվը նայեք, տենց մեծամիտ խոսույթ երբևէ չի եղել։ Հասկանում եք, ոչ մեկ չի ասեք 36, ասենք նույն այդ բուսաբանական այգին որ հիմնել են, ոչ մեկ չի կանգնել թերթերում, ասա առաջի անգամ հայ ժողովրդի համար մարդիկ իրաց գլուխը կա խանում են։ Եվ նայում ես մի հատ հասարակ մարզպետա, քաղաքապետա միտեղ, չգիտեմ, համայնքապետա իր Facebook-ում էջում անգր այսօր աշխատանքային այցով գնացի ես ինչ գյուղ, ոնց է ձեռ առնեն մարդուն։
Մարզպետը իր գործով գնացել է մի հատ ինչ որ քաղաք, այսօր աշխատանքային այցով, այսպես բաներ կա, որ պետքա դուք բոլորս մենք եւ լրագրողները եւ ընդհանրապես քաղաքացիական հասարակությունը ուշադրություն դարձնեն։ Դրա համար էլ ստեղծում է շնորհակալություն Սրբազան շարժմանը, որ հատկապես երիտասարդականներին, որ այս բաներ նախաձեռնում, որ իրական որտեվ այս խնդրի լուծումը հավատացեք երիտասարդությունն է, որտեվ մենք վերջին Երևան քաղաքի ավական ընտրություններին 850,000 ընտրողից մասնակցել է 250,000-ից քիչ մարդ։ Եվ այդ հիմնական չմասնակցող եղել են այս երիտասարդությունը, որտեվ մենք նաև հաղթանակ կուսակցությունով առաջարկեցինք, որ եկեք փորձենք, օրինակ գիտեք, մենք հիմա մասնակցում ենք նաև որպես դաշինք Փարաքար համայնքում, մենք ուզում ենք ասում ենք եկեք պիլոտային ծրագիր անենք, փոքր, փորձենք ընտրությունների օրը քվեարկություն անենք էլեկտրոնային։ Այդ դա հենց նա է, որ երեխաները սկսեն, կներեք երեխաները, երիտասարդները սկսեն մասնակցել ընտրությունների, որտեղ բոլոր ունեն սմարթֆոններ, չէ՞։ Բայց այդ մարդիկ չեն գնում, մենք գնում ենք ընտրությունների ֆլայերը տալիս ենք երիտասարդները միանգամից հետ էին կանգնում, ասում են չէին ուզում ֆլայեր վերցնել, որտեղ իրանք քաղաքականությունը ասոցացնում են ինչ որ վատ, բացական կամ նաև ասեմ կեղտոտ խաղերի հետ։ Այ պետք է երիտասարդները դա հանել իհարկե։ Քանի որ իրենք վերջին 30 տարիներն են անընդհատ թմբկահարում, վերջին քանի որ դուք նաև եղել եք քաղաքային իշխանության մաս, հա, դուք կենտրոնի թաղապետի պաշտոնն եք զբաղեցրել, ձեր կառավարման տարիներին կոռուպցիան ինչքանով էր, այսպես ասած, ահագնանում, հա? Վերջին շրջանում ամիս չկա, որ քաղաքապետարանում, թաղապետարաններում ձերբակալություններ չլինի կաշառքի գործով։ Դե իհարկե սարսափելի բան է, ես ասեմ, օրինակ նախ այդ մեկ տարի, որ ես աշխատել եմ կենտրոն վարչական շրջանում, երբևէ նման սկանդալ որևէ պատմություն չի եղել, բայց դրա հետ մեկտեղ անգամ մի հատ անօրինական կոֆե ապարատ չի դրվել, կարելի ասել Երևան քաղաքում, հատկապես կենտրոնում, գիտեք, կենտրոնը այդ առումով միշտ ամենատուժվածն է, որովհետև կենտրոնն է, տուրիզմը եւ այլն շարժը շատ է։ Բայց այդտեղ շատ ավելի նաև գալիս է խորքային խնդիր, հատկապես կոռուպցիա առումով։ Դա նախ նա է, որ էլի ոնց ասում եմ, ոնց որ ավականի եւ հարցը լուծվաշի Երևան քաղաքի մասին օրենքը, որ չպետք է քաղաքապետը լինի, հա, նույն ձև Երևանի շատ ճիշտ տեղաբաշխվածի թաղապետերի եւ վարչության պետերի գործառույթները, որտեղ դրա համար այսօրվա այս մի քանի վարչության պետեր նախիներ կա, որ հիմա այդ գործով անցնում են, ես իրականում շատ մեծ ցավ եմ ապրում, որտեղ նույն այդ այսօրվա կալանավորված անձանցից մեկը, որը ժամանակին ոստիկան էր, ինձ հետ հավասար եւ մեր շատ գործընկերներ, մենք հիշում ենք, այս օպերայի կաֆեները ապամոնտաժեցինք։ Եզակի մարդկանցից էր Գուրզադյանը, որ մեր հետ որ այս օպերայի կաֆեներում իրոք այդ մարդիկ շատ բան են, այլ մնացած բոլոր մասնակիցները շանաչում եմ, այդ 4 այս վերջինն եմ ասում, ամեն մեկը ինչ որ մի լավ բան արել է Երևան քաղաքի համար, բայց ես իմ համար ծիծաղալ եմ, որ լսում եմ 100,000 դրամների համար այդ մարդիկ ընկել են այդ պատմության մեջ, դրա դեպքում պետք է իհարկե եթե այդպես բան ապացուցվի, շատ վատ է, շատ ամոթ է մեզ բոլորից, բայց այդ մարդիկ էլ քաղաքի համար բան են արել, բայց եկեք հասկանանք խնդիրը որն է, մենք լսում ենք միտեղից մարդիկ ասում են, կարդում ենք լուրերով միլիոններ են վերցնում շինթույլտվությունների կամ այդ ավարտական ակտերի համար, իսկ այդ տղեկը, որ այդքան առավոտից իրգուն արել են, հա, գնացել են ինչ-որ 100,000 դրամի համար ընկել են պատմությունների մեջ, իհարկե վատ է, իհարկե պետք է արմատախիլ անել, չի կարելի ընդհանրապես արդարացնել որևէ բան, բայց ես բերում եմ ընդհանրապես մի օրինակ, որ Երևանը եւ նման հատկապես Երևանը մայրաքաղաքն է, սխալ է կառավարվում։ Այս ամենակարևոր հարցը, մենք պետք է խորհրդային ենք, որ ինչի մասնակցային կառավարումը ընդհանրապես Երևանում չկա, այսինքն դու որոշում ես, որ մի քաղաք ընդհանրապես որ անցել է այդպես ցածր մասնակցություն է ունեցել եւ ստացել են իրական բնակիչների 10%-ը դեռ չեն ստացել քվեն եւ այդ 10%, 9% ստացած քվեով քաղաքական ուժը որոշում է, որ գույքը հարկը պետք է բարձրացնել։ Այն դեպքում մարդիկ տանը նստած առանց հարցնելու, առանց ինչ որ որևէ բան, նույն ասենք, էլ չեմ ասում մնացած անտրամաբանական բաները, որ աղբանությունը եւ այլն քառակուսի մետրով են աշում, տրանսպորտը ընդհանրապես մենք փորձում ենք քանի տարի ասում ենք Երևանում հասարակական տրանսպորտը պետք է լինի անվճար։ Ես ամենայն պատասխանատվությամբ ասում, խնդրում եմ պատրաստ եմ եւ քաղաքացիական պայմանագործությունից կլինեն մասնագետներ, գնանք դեպատի, խնդրում եմ կազմակերպեք, բացատրեմ որտեղ է հնարավոր այդ փողերը։ Երևանը ունի քնած փողեր, որ երբևէ որևէ մեկին ընդհանրապես չի հետաքրքրում։ Մենակ անպայման ուզում են գույք հարկը բարձրացնել, չեմ ասում այդ անգրագետ է վիրավորական այդ բառապաշարը, որ կենտրոնի բնակիչը ծախի գնա, հասկանում եք ինքան դեբիլություն է, կներեք բառիս համար եւ ներողություն կոպիտ է հնչում
բառը եւ որպես դիագնոզ, բայց պատկերացնում եք Երևան քաղաքի կենտրոնում որևէ մարդիկ, ասենք որևէ ընտանիք, որը ստացել է ժառանգելա բնակարանը, ասենք իրանց ծնողներից, որը գտնվում է Բաղրամյանի հարակից որևէ փողոցում, Անտառայինում կլինի, չգիտեմ, Կիլիկիայում կարալնի, Այգեստանի կողմերը, որը ունի, ասենք մինչև 500-ից 1000 մետր հող։ Այդ մարդիկ հիմա տալու են տարին 1 միլիոն դրամ, տարին 1 միլիոն դրամ, այդ մարդիկ ապրում են թոշակով։ Այդ մարդիկ ապրում են թոշակով, տարին պետքա տան գույքար։ Այն դեպքում, երբ որ նոր մարաշուն տներ կան, որ արժեն $5 միլիոն, վճարելու են 150-200 դրամ։ Հասկանում եք, այդ մարդկանց տունը այդքան շարժի, ոնց չի կարա քաղաքապետարան ագրեսիվ ձևով առանց մասնակցային կառավարման անել նման եւ այն դեպքում որ այդ քաղաքական ուժ ունի ընդհանրապես 9%, այն այդ 9%-ն է սաղս տեսանք, այդ որ մանկապարտեզներով են հավաքվում, ինչ լեգիտիմություն ունեն։ Ձեր ուժը նաև մասնակցում է փառաքարում ընտրություններին հաղթանակ դաշին գնահ, ինչպես կգնահատեք ձեր տեխնացուի շանսերը եւ ընդհանրապես մթնոլորտը ինչպես Ես ասում շատ բարձր, դու գիտեք, որ Վալուզա Գրիգորյանը դեռ երկար ժամանակ տարբեր ընտրություններին մոտ համարը 50% միշտ հավաքել է, ուղղակի ինչ որ տարբեր խարդավանքների եւ այդ ոնց որ եղավ Վանաձորում, ոնց որ եղավ Ալավերդիում, ոնց որ եղավ վարդ մնացած բոլոր տեղերը։ Գիտեք, ուղղակի չանցավ։ Եվ ես կարծում եմ, որ արդեն այսօրվա քաղաքական թիմը, այդ իշխանության թիմը լրիվ սպառել է իր, ասենք, էլ չեմ ասում, եթե Եվրոպա, Ամերիկա բան այդ ճակերտավոր արժեքները դեռ այդ ժողովրդավարության բաստիոնները դեռ գործում են, բնականաբար կարձագանքեն այս անգամ որ Վալուզան ինքը սիրված եւ շատ ճանաչված մարդ է բոլոր խոշորացված համայնքներում, բոլոր գյուղերում եւ մենք երկու օրից մենք էլ ենք արդեն միանալու նաեւ մենք պատրաստ ենք նաեւ որոշակի առաջարկություններ անել թե տարածքային զարգացման առումով սկսած հասարակական տարածքներից թե ընդհանուր վերաիմաստավորող տարբեր բաներ, այսինքն բոլոր գյուղերը պետք է ունենան իրենց հասարակական տարածքները, իրենց նորացված մշակութային օջախները, ռեալ եւ ամենակարևորը իրանք փառաքար մեզ հետաքրքրանչով, որովհետեւ Գիտեք, քանի որ ես որպես նաև քաղաքային պլանավոր պատասխան եմ, եթե ասված մի առաստ է, բայց եթե այդ օրը գայից մենք տեսնում ենք ինչքան լարված աշխարհը, Երևանը մի օր Հայաստանը մտնի պատերազմի մեջ, Երևանը մենք կարողանալ ենք նաև առաջնային պաշտպանել մոտակա, ասենք ոնց որ մոտակա քաղաքներով, գյուղերով ես չեմ պատրաստում որևէ մեկին պատերազմին, բայց մենք պետքա պատրաստենք։ Ես շատ ուրախ կլինեմ, որ Վալուզա Գրիգորյանի նման թասիբով եւ սրտացավ եւ համայնքի համար սրտացավ մարդը ղեկավարի փառաքար խոշորացված համայնք Եվ մեծ հույսեր ունենք եւ նաեւ ես հաջողություն եմ ցանկանում բոլոր մեր ընդդիմադիր տեխնացուներին Գյումրիում, որտեվ Գյումրին եւ փառաքար ընտրությունները շատ բեկումնային են լինելու, կարծում եմ Հայաստանի համար եւ Հայաստանի ապագայի մոտ ապագայի համար։